Միացյալ Նահանգների գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերը պաշտպանում է արտասահմանում մահաբերչության մեջ կասկածվող ամերիկացի քաղաքացիներին սպանելու վիճահարույց քաղաքականությունը։ Անուն ամերիկացիների անվտանգության կոնգրեսի օրենքը թույլ է տալիս Ալ-Քաիդայի եւ հարակից մարմինների դեմ գործել ոչ միայն Պակիստանում կամ Աֆղանստանում, այլև աշխարհի այլ երկրներում, ասել է նա։ Իրավաբանական փորձագետները սակայն մտահոգված են, որ օրենքի լայն ուղեցույցները կարող են հանգեցնել սխալ ինքնության դեմ կատարվող հարձակումների և լուրջ վտանգ ներկայացնել ամերիկյան քաղաքացիական ազատություններին։ ԱՄՆ-ի 11 սենատորներ Օբամայի վարչակազմին կոչ են արել ցույց տալ բոլոր իրավական կարծիքները, որոնց հիման վրա Սպիտակ տունը արդարացնում է ահաբեկիչ ամերիկացի քաղաքացիներին սպանելու որոշումը։ Միացյալ Նահանգների փոստային ծառայությունը հայտարարել է, որ կդադարեցնի շաբաթ օրերին նամակների առաքումը տարեկան մոտ 2 միլիարդ դոլար խնայելու նպատակով։ Այդ փոփոխությունը ուժի մեջ է դրվելու օգոստոս ամսից։ Նամակների առաքման ծավալը նվազել է անձնական և առևտրական նամակագրությունը ինտերնետային փոստով իրագործելու շնորհիվ։ Դեռևս պարզ չէ, թե արդյոք փոստային ծառայության կրճատման որոշումը ուժի մեջ դրվելու է առանց կոնգրեսի վավերացման, թե ոչ։ Անցյալ տարի փոստային ծառայությունը կորցրել էր մոտ 16 միլիարդ դոլար։ Ութ բալ հզորությամբ երկրաշարժ է հարվածել խաղաղ օվկիանոսի հարավում ընկած Սողոմոնի կղզիներին։ Երկրաշարժին հետևել է ցունամի, որի հետևանքով ոչնչացվել են մի քանի տասնյակ տներ և սպանվել առնվազն 4 մարդ։ Միացյալ Նահանգների երկրաբանական հետախուզական ծառայությունից Դեյլ Գրանտի համաձայն երկրաշարժի առաջին հարվածին հետևել են առնվազն 5 բալ ուժգնություն ունեցող 14 այլ ցնցումներ։ Իշխանությունները հետաքննում են հեռավոր շրջանների գյուղերի ոչնչացման մասին շրջան առած լուրերը։